100 անուն պաստար, 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Վարման Կարքով, Արցիկ Բինասյան։ Շնորհակալ եմ, թեև մեր պատգամավորների մի մասը հիմա գտնվում է Սյունիքի մարզում, բայց առաջարկություն ունենք ազգային ժողովի ղեկավարությանը հնարավորություն ընձեռել, հրավիրել նաև զինված ուժերի ղեկավար կազմի կամ իրավասու անձանց պատգամավորների հետ քննարկում իրականացնելու օրվա ընթացքում, հասկանալու իրավիճակը և նաև ինչու չէ պարլամենտի անելիքների մասով, եթե հնարավոր համարում եք… Ճշգրտող հարց, պարոն Մինասյան, նկատի ունեք փակ թե բաց, եթե բաց այսօր կարողացան… Չէ, ես կարծում եմ ձևաչափը կարևոր չի, թե կուզ փակ, բայց ըստ էության հասկանալու իրավիճակը և… Չէ, ինչու եմ ասում փակ թե բաց, որովհետև եթե բաց… Հասկանում եմ… Այսօր կառավարության հետ հասկանում եմ, ամբողջ ղեկավարությունը այստեղ է լինելու, եթե փակ… Ես պատրաստ եմ խոսել համապատասխան գերատեսչությունների հետ եւ… Այո, առաջարկությունը… Լավ, աշխատանքային կարգով ես եւ դու քննարկենք։ Շատ բարի։